Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, այն բանից հետո, երբ ինձ վրա վերցրեցի Արցախի պատերազմում մեր անհաջողությունների պատասխանատվությունը, մի հետաքրքիր պրոցես է սկսվել Հայաստանում, ով կներեք հազար անգամ չի ալարում, շտապում է վերջին 25-30 տարվա իր և մեր բոլոր սխալների պատասխանատվությունը հրել դեպի ինձ, դեպի գործող կառավարություն։ Բանը հասել է այնտեղ, որ այն մարդով Լեռնային Ղարաբաղը դուրս է թողել բանակցային գործընթացից և բանակցությունները տեղափոխել Հայաստան-Ադրբեջան հարթություն, մեզ մեղադրում է նրանում, որ Ղարաբաղի հարցը տարածքային վեճի կոնտեքստ է ստացել մեր վարած քաղաքականության պատճառով։ Հարցը տարածքային վեճի կոնտեքստ ստացել է այն ժամանակ, երբ Հայաստանը սկսեց բանակցել Ղարաբաղի փոխարեն։ Եվ այդ փաստը ուշադրություն դարձրեք, տեղի է ունեցել ավելի քան 20 տարի առաջ։ Մեզ մեղադրում են նրանում, որ միջազգային հանրությունը Ադրբեջանի այս տարվա ագրեսիան ընդդեմ Ղարաբաղի ընկալել է որպես սեփական տարածքային ամբողջականության վերականգնում։ Ու այս մեղադրանքը հնչեցնում է մի մարդ, ում կառավարման օրոք, երբ միջազգային հանրությունը Հայաստանին մեղադրում էր հաստատխտավորված Ադրբեջանի տարածքները օկուպացնելու մեջ, ինքը հայ հանրությանը բացատրում էր, որ դրանում ոչ մի վտանգավոր բան չկա, որովհետև երբ մտնում ես օթանավի զուգարան, կներեք հազար անգամ, և փակում դուռը, գրվում է occupied, այնպես որ օկուպացված բարի մեջ ոչ մի սարսափազդու բան չկա։ Ես կռահում եմ, որ հիմա շատերը զարմացած նայում են, թե ես ինչի մասին եմ խոսում։ Իսկ ես խոսում եմ բաների մասին, որոնք 2000-ականներին հայտնի էին Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու, որովհետև ամենաբարձր մակարդակով տրված բացատրություններ էին Հայաստանի դիվանագիտական անհաջողությունների մասին կամ ասելու, որ դրանք այդքան էլ անհաջողություն չեն։ Բայց ժամանակը երևի ջնջում է հիշողությունը, ու առնվազն մթագնում է, ու ոմանք որոշել են օգտվել այդ առիթից։ Նկատի ունեմ միջազգային հանրության այդ վերաբերմունքը 2025 թվականին չի ձևավորվել, այլ վերջին 25 տարիների ընթացքում, որ Հայաստանը, որ Ղարաբաղի հարցը ընկալվում է ընկալվեց որպես տարածքային վեճ, և դա դարձավ մեր ամենամեծ պրոբլեմը, և որ Հայաստանը կամանց-կամանց միջազգային հանրության կողմից սկսեց ընկալվել որպես օկուպանտ։ Դա վերջին 2 տարիների ընթացքում տեղի չի ունեցել։ Վերջին 2 տարիների ընթացքում փորձ ա եղել դուրս գալ այդ կախարդական շրջանից։ Մեզ մեղադրում են, թե Հայաստանի դիվանագիտական ձախողումներ պատերազմը։ Ոչ ոք հարց չի տալիս, թե Ղարաբաղի հարցից, Ղարաբաղի հարցում Հայաստանը այդ երբ և ինչպիսի դիվանագիտական հաջողություն է ունեցել ինստիտուցիոնալ բանակցությունների մեկնարկից ի վեր։ Դիվանագիտական հաջողությունը 1995 թվականի ԵԱՀԿ Լիսաբոնյան գագաթաժողովն էր, որտեղ Արցախյան պատերազմում մեր տարած հաղթանակից անմիջապես հետո միջազգային հանրությունը ըստ էության ի ցույց դրեց իր մոտեցումը, որ Ղարաբաղը Ադրբեջանի կազմում ինքնավարություն պետք է լինի, և սա է հարցի լուծման բանաձևը 1995 թվականին։